ձեր նախընտրական շտաբը արդեն կազմավորվել է, ունեք տեխնատուներ, ունեք իմ քայլը ունի եւ գիտեք կող է ղեկավարելու։ Մեր նախընտրական շտաբը դեռ չի կազմավորվել, սակայն մեծ հաշվով որևէ նորություն այդ մասով դժվար թե ունենանք, որովհետեւ մեր մոտ գործարկված համակարգ կա եւ այդ համակարգը կգործարկվի, այսինքն ենթադրում եմ, որ Դավիթ Խաժակյանը կղեկավարի շտաբը եւ այն համակարգը, որը որ գործել է նախորդ երկու ընտրությունների ժամանակ, նույն ձեւով այդ համակարգը վերագործարկվելու է, այսինքն այդ ինչ որ նոր բաներ չունենք անել։ Ցուցակի հետ կապված։ Ցուցակը հիմա անդուրջ է, հիմա ցուցակ գրել, որովհետեւ դեռ վաղ է։ Բավականին շատ տեխնացուների հանդիպումներ բան տեղի ունենում, բայց ցուցակ կոնկրետ գրել չէ։